Ազգային ժողովի քննարկումներն այսօր սկսվել են ընդդիմադիրների մեղադրանքներով, թե հայ-թուրքական գործընթացը գաղտնի է ընթանում և որ օրակարգ թելադրողը թուրքերն են։ Պատասխան ելույթում փոխոսնակ Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը հիշեցրել է նախկինների գաղտնապահության մասին նույն հայ-թուրքական բանակցություններում և հայտարարել, որ սա միակ դեպքն է, երբ կարգավորման գործընթացը մեկնարկել է հրապարակային։ Բայց այս պարզաբանումները չբավարարեցին Հայաստան խմբակցության պատգամավորներին, հատկապես Ագնես Ախամոյանին, որ Ռուբինյանին մեղադրեց ազդեցության գործակալ լինելու մեջ։ Ստեղ որևէ մեկը կա, որ կարող ասենց կանգնի ու իմ դիմաց ասի, որ ես ազդեցության գործակալ եմ։ Այդպիսի մարդ ստեղ չկա ու չի կարա լինի։ Ինչի՞, ինչի՞, որովհետև նախ դա լիապես անհիմն պնդում է և երկրորդը, որովհետև ի պատասխան դրա ես կարող եմ մոռանալ իմ ամբողջ համբերատարությունը, ամբողջ բարեհամբերությունը և ինչ ասեմ, ասեմ կամ անեմ բաներ ձեր հետ։ Կփորձեմ արխային, ու սրանից հետո իմ հետ դույով չխոսաս, պարզա հանգստացեք բոլորդ ու իմացեք որտեղ եք, ինչ եք խոսում ու ում մասին։ Նիստը ընթացավ լարվածության բռնկումներով Հակոբ Արշակյանի ելույթի ժամանակ, երբ դահլիճից Քոչարյանական թևը ակտիվ միջամտում էր Ռուբեն Ռուբինյանի նյարդերը տեղի տվեցին։ Դուք լավ չեք հասկանում, ձեզ սխալա թվում ու ձեր ամբողջ խմբակցությանը ես արդեն կոչ եմ անում, հանգստացեք մի հատ, կանեմ են ինչ որ կուզեմ, տիրություն արեմ, շահունակեք պարոն Արշակ, կարա։ Նստեք տեղները, պարոն Արշակյան, համեցեք։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը երկու նոր պատգամավոր ունի՝ Լիլիթ Կիրակոսյան և Էդգար Հակոբյան։ Նրանք փոխարինել են Սեթրակ Թևոնյանին և Սերգեյ Մովսիսյանին, որոնք վայր էին դրել մանդատները և մարզպետի պաշտոն ստացել։ Հերթական այս նիստին խորհրդարանը քննարկելու է 25 հարց, օրակարգում է նաև մարդու իրավունքների նոր պաշտպանի ընտրության հարցը։ Իշխող խմբակցության թեկնածուն արդարադատության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանն է։ Վերելակային բանակցությունների մասին, եթե Գրիգորի Հայրապետովը ասելիք ունենար, անպայման կասեր, այսօր հայտարարել է Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, ի պատասխան լրագրողի մտահոգությանը, թե վերջին ՎԿ-ի Հայրապետովի մահվան այլևս անհնարին կլինի գաղտնազերծել Փաշինյանի և Ալիևի վերելակային պայմանավորվածությունները։ Եվ հավատացեք, եթե Գրիգորի Հայրապետովը ունենար տեղեկություններ, որի հրապարակմամբ նա կկարողանար մի փոքր օգուտ տալ Հայաստանի Հանրապետությանը, հավատացեք, նա դրա մասին բարձրաձայնած կլիներ։ Այսինքն վերելակային բանակցության հետ կապված խնդիր չեք տեսնում, հա՞։ Նայեք, եթե մենք տեխնիկապես ենք խոսում, վերելակային բանակցություն կոչեցալը, սա մի քանի վայրկյանվա հարց է։ Արթուր Վանեցյանը պարզաբանել է նաև, թե ինչու է չեղարկել Վաշինգտոնյան այցը, նրան չեն ընդգրկել այն երյակի կազմում, որ պետք է հանդիպեր ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի հետ, իսկ ինքը, ինչպես մեկնաբանել է լրագրողներին, ցանկանում էր Փելոսիին ներկայացնել ընդդիմության տեսակետը ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ։ Հիշեցնենք, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Վաշինգտոն է մեկնել հունվարի 15-ին։ Պաշտոնական հանդիպումներն արդեն սկսված են։ Պատվիրակության մեջ միայն ԿՊԱ-ականներ են, Հայաստան խմբակցությունը գործողման հրավեր չի ստացել, քանի որ կասեցրել է միջազգային պատվիրակություններում մասնակցությունը, պատճառ բերելով քրեական գործերը, որոնցով անցնում են խմբակցության պատգամավորները, իսկ Պատիվ ունեմից Վանեցյանը վերջին պահին միտքը փոխել է և չեղարկել այցը։
Նախագահ Արմեն Սարգսյանը Դուբայում մասնակցել է Աբու Դաբի կայունության շաբաթ միջազգային հեղինակավոր ֆորումի բացման արարողությանը։ Սա գլոբալ հարթակ է, որը հյուրընկալում է պետական քաղաքական գործիչների, փորձագետների, կայուն զարգացման մարտահրավերներն ու հրատապ խնդիրները քննարկելու նպատակով։ Մինչև այս նախագահ Սարգսյանը հանդիպել էր Արաբական Միացյալ Էմիրությունների արտգործնախարարի հետ քննարկել տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցեր։ Իսկ Աբու Դաբիում նախագահը նաև գործնական արդյունքի էր հասել։ Մազդար ընկերության գլխավոր տնօրենի հետ ձեռք էր բերվել ևս 1-200 մեգավատանոց արևային էլեկտրակայան կառուցելու պայմանավորվածություն։ Աբու Դաբիում բենզակիր ավտոմեքենայի պայթյունի հետևանքով 3 մարդ է զոհվել, կա 6 վիրավոր, զոհերից մեկը Պակիստանի, 2-ը Հնդկաստանի քաղաքացիներ են։ Ըստ Reuters-ի, Հութիները հայտարարել են, որ գրոհ են սկսել Արաբական Միացյալ Էմիրությունների դեմ։ Այս օրերին աշխատանքային այցով Էմիրություններում է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Արմեն Պրեսին նախագահականից հայտնել են, որ նախագահի այցն ընթանում է բնականոն հունով, օրակարգում փոփոխություններ չկան։ ՀԱՊ Միացյալ Զորախմբի ռուս խաղաղապահները Ղազախստանից վերադարձել են հայրենիք, հայտնում են Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունից։ Այսօր Ռուսաստանի օդատ եզերական ուժերի ռազմատրանսպորտային ավիացիայի բոլոր 14 ինքնաթիռները ՀԱՊ քաղաքական խաղաղապահ ուժերի ռուս խաղաղապահների հետ ժամանել են Չկալովսկի օդանավակայան, ասվում է հաղորդագրության մեջ։ Զինծառայողները բեռնաթափում են զենքն ու գույքը, որից հետո կմեկնեն իրեն զորամասեր։ Բոլոր խաղաղապահների վերադարձը մշտական տեղակայման վայրեր նախատեսվում է ավարտել մինչև հունվարի 19-ը։ Ղազախստանում իրավիճակի սրացումն անհնարին է, հայտարարել է ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Նա նշել է, որ չի կարելի խոսել ինչ-որ ռևանշի կամ նոր բախումների վտանգի մասին, նախ իրավիճակը վերահսկողության տակ է։ Երկրորդ, այժմ մեծ աշխատանք է տարվում կատարվածի ամբողջ պատկերը բոլոր մասնակիցներին պարզելու ուղղությամբ։ Եվ իհարկե այս իրավիճակում բոլորն իրենց համար հետևություններ են արել, ասել է Զասը։ Անդրադառնալով Ղազախստան զորք մտցնելու քննադատություններին, գլխավոր քարտուղարը համոզմունք է հայտնել, որ ՀԱՊ ուժերի դուրսբերումից հետո նրա խոսքով բոլոր այդ զրպարտությունները ուղակի հոդս կցնդեն։ Հետխորհրդային տարածաշրջանի ճգնաժամերն ու անկարգությունները Ռուսաստանը հնարավորությանը վերածում գրել է բրիտանական կայքը, նշելով, թե Ռուսաստանը օգտվում է ճգնաժամերից ամրապնդելու իր ներկայությունը և մեծացնելու իր հզորությունը հետխորհրդային երկրներում։ Ըստ կայքի, արևմուտքը փորձում է սահմանափակել Ռուսաստանի ազդեցության գոտին, սակայն Ղազախստանում անհաջող հեղաշրջման փորձը ապացուցեց, որ Պուտինը լավ է սովորել հաղթել իրեն շրջապատող անկայուն դաշտերում։ Հյուսիսատլանտյան դաշինքը երբեք չի համաձայնի իր զորքերը դուրս բերել 1997 թվականից հետո անդամակցած երկրներից։ CBS կանադական հեռուստակայանին տված հարցազրույցում ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Դա ըստ էության կնշանակի, որ մեր դաշինքի անդամների կեսը զրկվելու է ՆԱՏՕ-ի պաշտպանությունից, այդ դեպքում տվյալ երկրները ՆԱՏՕ-ում կդառնան երկրորդ դասի անդամներ։ Մենք երբեք այդ քայլին չենք գնան, գծել է գլխավոր քարտուղարը։ Միաժամանակ նա հայտարարել է մեկ այլ զիջման անհնարինության մասին ՆԱՏՕ-ն ըստ Ստոլտենբերգի չի զիջի միջազգային անվտանգության հիմնարար սկզբունքը, այն է ցանկացած երկիր իրավունք ունի ընտրելու անվտանգային իր ճանապարհը միանալով կամ չմիանալով որևէ դաշինքի։ Օրեր առաջ Ռուսաստանը Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի հետ, ապա ԵԱՀԿ մշտական խորհրդում քննարկել է անվտանգության երաշխիքների հարցը։ Կողմերը համաձայնության չեն եկել, բայց նշել են, որ կշարունակեն բանակցությունները։ Ուկրաինայի տարածքում հարցակողական զինատեսակների տեղակայման հնարավորությունը չի բացառել Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը CNN-ին տված հարցազրույցում։ Միաժամանակ Դմիտրի Պեսկովը հերքել է մեղադրանքները, թե Ռուսաստանը պատրաստվում է ներխուժել Ուկրաինա։ Համացանցում նաև հայտնվել են կադրեր, թե ինչպես է գնացքը ռուսական Իսկանդեր համալիրներ տեղափոխում դեպի ուկրաինական սահման։ Ավելի վաղ Մոսկվան հայտարարել էր, որ մտադիր է ապահովել Դոնեցկի և Լուգանսկի շրջաններում բնակվող ռուսաստանի քաղաքացիների պաշտպանությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այս շաբաթ Մոսկվայում բանակցություններ կվարի Իրանի իր պաշտոնակից Իբրահիմ Ռայիսիի հետ, հաղորդում է Ռոսիա մեկերուստալիքը։ Պուտինն ու Ռայիսին նոյեմբերին են հեռախոսազրույց ունեցել, այնուհետև առաջնորդները քննարկել են երկարաժամկետ համագործակցության նոր փաստաթղթի մշակումը, երկկողմ խոշոր ներդրումային նախագծերը, Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցությունները։
Ֆրանսիայում ապրիլին նախատեսված նախագահական ընտրությունների ելքը կվճռվի երկրորդ փուլում, գրում է Ֆրանսիայում Կոմերսանտի թղթակից Ալեքսեյ Տարխանովը։ Ըստ նրա ակնհայտ է, որ եզրափակիչ փուլի տեխնացուներից մեկը կլինի ներկայիս նախագահ Էմանուել Մակրոնը, բայց նույն վստահությամբ չի կարելի տալ երկրորդ տեխնացուի անունը։ Մակրոնի հավանական մրցակիցների թվում են աչքենտրոնամետ Վալերի Պեկրեսը, ծայրահեղ աչթևի ներկայացուցիչ Մարին Լպենը և ուլտրաաչ Էրիկ Զեմուրը։ Վերլուծաբանի կարծիքով առաջին փուլում Զեմուրը զգալիորեն կթուլացնի Լպենին, բայց գրեթե չի ազդի Պեկրեսի քվեների վրա։ Եվ այս երյակից հավանական է, որ հենց Պեկրեսը հայտնվի երկրորդ փուլում, քանի որ խաղում է և աչերի և ձախերի դաշտում և կարող է հավակնել նաև Մակրոնի ընտրողների աջակցությանը։ Տարխանովը հիշեցնում է, պատահական չէ, որ Պեկրեսին կոչում են Մակրոն շրջազգեստով։ Ուկրաինայի նախկին նախագահ Պետրո Պորոշենկոն արդեն հայրենիքում է։ Օդանավակայանում նրան դիմավորել են հարյուրավոր կողմնակիցներ, նախկին նախագահին մեղադրում են դավաճանության և ահաբեկչության ֆինանսավորման համար, բայց Պորոշենկոն դեռ Լեհաստանում վստահ հայտարարել էր, որ իրեն չեն կալանավորի, քանի որ ըստ նրա կալանքի հիմքեր բնավ չկան։ Նա արտերկրում էր գրեթե մեկ ամիս։ Տեխաս նահանգի Քոլիվիլ քաղաքի սինագոգում պատանդ վերցված բոլոր քաղաքացիներն ազատ են արձակվել։ Տղամարդը, որն առևանգել էր նրանց և պահանջել ահաբեկչության համար դատապարտված պակիստանցու ազատ արձակումը, սպանվել է։ Սինագոգի վրա հարձակվել էր Մեծ Բրիտանիայի 44-ամյա քաղաքացի Մալիկ Ֆեյսալ Ակրամը։ Նա ներկայացել էր որպես պակիստանցի նյարդավիրաբույժ Աաֆիա Սիդիքիի եղբայրը, որը 86 տարվա ազատազրկման է դատապարտվել Աֆղանստանում ամերիկացի զինվորականների սպանության համար։ Սիդիքին հայտնի է որպես Լեդի Ալ-Քաիդա և նրա ազատ արձակումներ պահանջել նաև Իսլամական պետությունը, առևանգելով ամերիկացի լրագրող Ջեյմս Ֆոլիին։ Գլխավոր դատախազությունն ամփոփել է ազգային ժողովի արտահերտ ընտրությունների ընթացքում ընտրական առարևույթ հանցագործությունների քննության արդյունքները։ Ըստ այդմ, ընդհանուր հարուցվել է 87 քրեական գործ, որոնցով որպես մեղադրյալ անցել է 91 անձ, նրանցից 67-ին մեղադրանքն առաջադրվել է ընտրակաշարքի համար։ Մեղադրյալներից 8-ը եղել են արտահերտ խորհրդարանական ընտրություններին մասնակցած կուսակցության կամ դաշինքի տեխնացուներ, մասնավորապես 2-ը Հայաստան դաշինքից, 4-ը Պատիվ ունեմից, 1-ական էլ Բարգավաճ Հայաստան և Վերել կուսակցություններից։ Մեղադրյալներից 24-ը այդ թվում պատգամավորության բոլոր տեխնացուները կալանավորվել են։ 29 քրեական գործերով դատի է տրվել 53 անձի, դատարան ուղարկված գործերից 5-ով կայացվել է մեղադրական դատավճիռ, 4 անձ ազատազրկվել է, նրանցից 3-ը պայմանական, 2-ը տուգանվել են։ Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարի որդին կալանավորվել է, հայտնում են քնչական կոմիտեից, նա մեղադրվում է ոստիկանության ծառայողների նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Դեպքը տեղի էր ունեցել հունվարի 15-ին։ Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարի որդին դժգոհ լինելով, որ հորը բերման են ենթարկում ոստիկանության բաժին, մեքենայով դուրս էր եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և մեքենայի առջևի մասով հարվածել ոստիկանության Toyota-ին, ապա իջնելով մեքենայից սպառնացել էր ոստիկաններին, չենթարկվելով նրանց օրինական պահանջներին։ Մեքենայում հայտնաբերվել էին երկփողանի որսորդական հերացան և փամփուշներ։ Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը որոշման նախագիծ է հրապարակել, ըստ որի համաձայնություն է տրվում հեռահաղորդակցության կապի օպերատոր Ռոստելեկոմի վաճառքին։ Որոշումը նախատեսվում է ընդունել հունվարի 19-ին հանձնաժողովի նիստում։ Դեռ նոյեմբերին հայտնի էր դարձել, որ Կիպրոսում գրանցված Molitro Holdings Limited ընկերությունը մտադիր է գնել Հայաստանում գործող Ռոստելեկոմը։ Կիպրական ընկերության բաժնետերերն են Արման Ունանյանը 60% բաժնեմասով և Հայաստանի էլեկտրական ցանցերը 40% բաժնեմասով, որի սեփականատերը, ինչպես հայտնի է, ռուսաստանաբնակ միլիարդատեր Սամվել Կարապետյանն է։ Civilnet-ը պարզել է, որ Ռոստելեկոմի գնորդները Արման Ունանյանն ու Սամվել Կարապետյանը առնչություն ունեն հեռահաղորդակցության մեկ այլ օպերատորի Յուքոմի հետ։ Արման Ունանյանը Յուքոմի խոշոր բաժնետերեր Պեկնախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի որդիների Գուրգեն Արտյոմ Խաչատրյանների ու եղբորորդու Արամ Խաչատրյանի հետ փոխկապակցված անձ է։ Գործարքի վերաբերյալ առկայություն չեն ներկայացրել Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունն ու ազգային անվտանգության ծառայությունը։ Հունվարի 19-ին և 20-ի գիշերը Հայաստանի շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն։ Օդի ջերմաստիճանը 16-ից 18 աստիճանաբար կնվազի 6-ից 8 աստիճանով, Երևանում հունվարի 17-ից 18-ը, 20-ից 3-ը, 21-ին կլինի առանց տեղումների եղանակ, 19-ին, 20-ի գիշերը սպասվում է ձյուն։